Տիլիներ։ Ցավոք սրտի, ցավոք սրտի, Միլենա Միսկարյանը եւ թզուկները լքում են նախագիծը։ Դե իշտ ակնված տաղանդ նախագիծն է Շանթի եթերում։ Տեսնենք Կլոր հաջորդ մասնակիցը։ Հաջորդը Սուրենն է, Գրիշա։ Սուրեն, փորձը դիտեցի եւ ինձ թվաց, թե նման մի ելույթ անցած թաքնված տաղանդին ես դիտել եմ Վիկտորովներ, պարաններով եւ խաղակարտերով համար։ Նմանակել ես, թե Վիկտորի համար լրիվ ուշ է, սա կլասիկ ոճի համար է, Վիկտորը ներկայացրեց ավելի նոր համար, ժամանակակից։ Ինչպես ես տրամադրված այսօրվա ելույթին։ Խափելու ես ժյուրի անդամներին։ Ոչ։ Չի խափելու, դիմավորեք, այսքանը։ Անցած անգամ նա հանդես եկավ միկրոմեջիկ ժանրով, իսկ այսօր որոշել է ներխուժել իլյուզիայի աշխարհը, ասենք այսպես, դիմավորեք Սուրեն Վարդանյան, Սուրեն Վարդանյան։ Ունեմ 3 անհավասար բան, կարճ, միջին եւ երկար։ Խնդրեմ համոզեք ստուգեք, որ ոչ մի գաղտնի չեմ պարունակում բանները։ Ես մի քիչ երկար տվեք, կախվեմ, էլի։ Եկա փոխես հետո, ես ինչ ա եղել։ Վերցնում եք պարաների եսերը, երկայինը, միջինը և կարճինը։ Մա ձեր աչքի առջև, փչելով, պարաները կհավասարվեն։ Ինչպես տեսնեք, իմ ձեռքում արդեն գտնվում են 3 հավասար պարաններ։ Եթե ես վերցնեմ պարանները, հավաքեմ մի կույտի մեջ, ձեռքի փոքրիկ շարժումով պարանները գոյադառնում ես նախկին տեսքին։ Կարող եք ես մեկ անգամ հավասար, որ կրկին պարանների հետ ոչինչ չի փոխվում։ Նորից արա եւ ցես բրդ մեջ մի պայ։ Դուս դուս ձա երեքը դուս դուս ասա նույնը հավասար։ Վերցնու՞մ։ Ա, ալի խոպեց։ Այստեղ ունեմ ուրիշ սովորական պարան, որին կանատարնեմ մի փոքր հետո։ Մինչ այդ ցուցադրեմ խաղատերը մի բան, ունեմ սովորական խաղատեր, երբ որ ցանկանաք ինձ ասաք ստոպ։ Հիշեք այս խաղատուխտը, հիշեցիք, ուծում եք ունեցած խաղատերի մեջ, մեկ անգամ դուք ասեք ստոպ։ Ստոպ։ Դե հիշեք, հիշեցիք։ Շատ լավ, դնում ենք ունեցած խաղատերի մեջ եւ մեկ անգամ խաղում։ Մեկ անգամ էլ դուք ասեք։ Ստոպ։ Սա էլ ձեր խաղացողն է, հիշեցիք։ Կրկին խաղում ենք։ Հիմա այն ձեր ասեք ձեր խաղացողի անունը, ինքը դուրս կթռչի ունեցած խաղատերի մեջից, օդում կպտտվի ու ես իրան կբռնեմ, ասեք։ Ասեք։ Սրտի տուզը։ Սա էր։ Շատ լավ, սա իհարկե ձեր խաղացողը չէր, սրտի տուզը։ Բայց եթե իրան վերցնենք, մի քիչ թափարենք, ինքը կվերափոխվի ձեր խաղը։ Այս ես տեսեք վերցնում եմ։ Այո։ Մնաս ձեր, չէ՞։ Հիշում եք։ Կարևորը չմոռանաք խաղաթղթերը, վերցնում եք ձեր սպարանները, որ չխանգարեն մեզ։ Թափոք այս խաղ գլխարկի մեջ։ Խառնում ենք, մի քիչ ձեռքով ենք խաղում։ Ցուցադրեմ, որ ձեռքես ոչինչ չկա եւ ես ոչինչ չեմ վերցնում։ Ակ վերցնենք մեր երկրորդ պարանը։ Ինչպես տեսնում եք, շատ սովորական պարան է։ Ցտում ենք մեջը։ Մի քիչ թափարում ենք։ Խաղտեր նորից խաղում ենք։ Նորից ցածրեմ, որ ոչինչ չկա ձեռքից մեջ։
Եպե, Սուրեն, չէ? Սուրեն, քանի տարեկան ես հիշեցրը? 12. Գիտես, տենց տպավորությունն եմ, որ դու առնվազն 18 տարեկան, ոչ ես ծանր, գիտես, տենց մի հատ, ամեն ինչ ես գիտական ձևով ես դու մոտենում, գրագետ, այսինքն թեորիան սկզբից ուսումնասիրել ես, հետո արդեն ես բավական պրոֆեսիոնալ, արդեն դու իլյուզիոնիստ ես, ինձ մոտ այդպիսի տպավորություն է։ Խնդրում եմ, ես երևի անցած անգամ էլ ենք հարցրել, բայց հավատը չի գալի, որ ինքնուրույն մարդը կարա այդ ամբողջին հասնի։ Այնուամենայնիվ, դու ինչ-որ տեղ սովորել ես երևի, դա։ Միկրոմագիան սովորել եմ ինքնուրույն, վերջի իլյուզիոն համարները ինձ օգնել է բան, աճպարար Վարդան Ամիրյանը։ Կարո՞ղ ես այդ տարբերությունները մի հատ կարճ բացատրես հեռուստատեսակների հետ։ Միկրոմեջիկի մեջ մտնում են խաղաթղթերով, մետաղադրամներով փոքրիկ բաները, իսկ իլյուզիոնների մեջ բեմական, որոնք որ կատարում են բեմի վրա։ Անցած անգամ Միկրոմեջիկի շարունակ ես մոտեցել էի ձեզ և միայն ես ինչ-որ նույն բանը հնարավոր չի բեմից անել։ Երեք մի թերություն ասեմ, ինչի՞ չես ժպտում։ Սուրեն, մի հատ ժպտա, էլի։ Այդ նույնը, եթե անես, այսպիսի ժպիտով, շատ ավելի շահեկան կլինի։ Եթե Էլդողանը հայերից ներողություն խնդրի, արդյոք Երևանը այդքան չէր զարմանա, ինչքան զարմացավ, երբ որ դուք այդ հանեցիք իր ասած քարտը, դա կապած իշխան անկապ։ Քաղաքական աստարտը, Սերգեյ Թալիլյանը, այս Էրդողանի խոսքն էլ կֆրցնի ուրիշ բան կա, հա, ով գիտի։ Յոլե դու ինչ կասես։ Տիկնակե բանկ թաքնված տաղանդ նախագիծն է եւ մեր շոյի հյուրն է Սերգեյ Դանելյանը եւ Արտյոմ Երկանյանը։ Հա, մի պատված թե մեկնաբանում է Արտյոմ Երկանյանը հայ-թուրք հարաբերությունները, այնպես տարվել էր Սերգեյ Դանելյանը, որ մոռացանք։ Թաքնված տաղանդն է։ Այո։ Թաքնված տաղանդ Սուրեն Վարդանյանը։ Երբ ոքին է Սուրեն Վարդանյանը։ Որը կյանքում իդեպ չի ժպտում, բայց այսօր առաջ անգամ, երկրորդ անգամ։ Ահա, ահա։ Անկեղծ ասած, առաջին քո առաջին ելույթից ես ավելի տպավորված էի։ Ես միշտ այսինքն բնական է, որ պետք է ակնկալես, որ գնալով ավելի տպավորիչ լինի։ Ոչ միայն առաջին ելույթից համեմատ ինձ ավելի չտպավորեց, այլև անկեղծ ասած, պիտի խոստովանեմ, առաջին անգամ զգացի մի քիչ ձանձրացել եմ անդադ այդ քաղաքարտային համար տեսնելուց։ Հիշեցի դպրոցում, որ տղերքը այդքան անում էին, կալցա մի պահ, որ ձանձրանում ես, պետք է մի նոր հնար գտնվես։ Էլի չէին անում։ Ձեր դպրոցում տես տղերք չեն եղել, ձեր դասարանում։ Էլի չէին անում տղերք դպրոցում։ Յոլե ջան, դրա մասին չի խոսքը։ Ձեր դպրոցում։ Ես հիշում, դպրոցը բայց շատ բարձ հասարակ բաներ էին ցույց տալիս, բայց համաձայնվեք, որ Սուրեն ավելի բարդ բաներ է։ Չէ, իհարկե ավելի բարդ բան, միանշանակ ավելի բարդ բաներ անում եւ ես ձանձրացա, ինչ ասեմ, հիմա սուտ ասեմ։ Եվ լսում ենք, չգիտեմ, Սերգեյ Դանելյանին, խնդրեմ, Սերգեյ։ Այո։ Այո, ունենք առաջին այոն։ Գյուրիկ, միչև ասել է, խնդրում եմ միայն մեկ բան ասեմ, որ փորձի ժամանակ անկեղծ եմ, օրինակ ես չէի սպասում, այ մամոր ասեցիք ձանձրանում եք, նա մի քանի բանից ցույց տվեցրու, ես լուրջ ապշած եմ, այսինքն աչքիս առաջ մի քանի բան, այսինքն 7-8 երևի աճպարակ համար, ես լուրջ շշտել եմ, հավատում եմ, բայց ես թակավորի, հնարավոր չէ այդպես, քեզ զարմացնելը դժվար բան չի, Գրիգոր, ես ասում եմ ոչ, ոչ, ինձ զարմացնել հաջողվեց Սուրենին, իսկ ես ուզում եմ իմանալ, արդյոք հաջողվեց Սուրենին զարմացնել մեր հեռուստադիտողին, եւ դրա համար հենց հեռուստադիտողին եմ տալիս այդ հնարավորությունը վճիռակայացնելու։ Թող հեռուստադիտողը ասի։ Այո։ Այո։ Սուրեն։ Ծափարում եք Սուրեն Վարդանյանին։ Ունենք երկու այո, ճանապարհում ենք սպասասրա։ Սուրեն Վարդանյանը։ Որ ընտափարություններով դիմավորեցին քեզ։ Թույլ կտաս տեսնեմ գլխարկ մտիչ կա։ Ես գիտեմ աճպարարներ, որ գլխարկից նապաստակ են հանում։ Դու երբևիցե փորձել ես։ Ոչ։ Կարող է տեսնենք նման մի համար։ Հնարավոր է։ Հուսով ենք հաջորդ անգամ Գրիշա այս գլխարկից նապաստակ կհանենք։ Շնորհակալություն։ Կամ Յոժիկ Սերգեյ Դանլյան։ Կամ Յոժիկ։ Շնորհակալություն։ Եթե ձեզ զարմացրեց Սուրեն Վարդանյանի համար, ապա թոնա շարունակի մեզ զարմացնել եզրափակիչ փուլում։ Կվիարկեք Սուրեն Վարդանյանի օգտին, նրա հերթական համարն է 03, թաքնված տաղանդ նախագիծն է Շանթի եթերում։